Այսօրվա ամփոփում որպես իհարկե շատ կարևոր է Լեռնային Ղարաբաղի գործընկերների տպավորությունները լսել եւ լախում տեղի ունեցած հանդիպման վերաբերյալ եւ նաեւ հետեւել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին, համեմատ դեպս պիտի արձանագրել, որ այս անգամ միջազգային հանրության գնահատականների հետ կապված կարծես թե ամեն ինչ շատ հստակ է, չնայած դե մյուս կողմից էլ դա փոքր մխիթարանք է, բայց ելի եմ ասում, սիրելի հայրենակիցներ, ես հասկանում, նախ պետք է այսքան ժամանակ մենք պետք է սովորենք, որ ֆեյքերի ազդեցությունը պետք է ինքներս կարողանանք որոշակի սահմանափակել, սա առաջին, այսինքն տուրք չտալ ակնհայտ կեղծ տեղեկություններին, որոնց նպատակը էլի մի բան է. Հայաստանում ստեղծել քաոս, էնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը եզրակայություն անեն, որ մենք չենք կարող պետություն ունենանք. Եկեք մեզ տիրություն արեք, մի հատ ուրիշ պետություն, ձեր դրածոների, ձեր էմիսարների միջոցով։ Մենք սա չպետք է թույլ տանք ու թույլ չենք տալ։ Սա առաջինը։ Երկրորդը, լինենք զգույշ, որպեսզի մեր սիրելի հայրենակիցների մասին մեր հոգատարությամբ թույլ չտամ, որ որևէ մեկը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ իրականացնի մեր ձեռքով։ Հետո ասեն, դե ինչ ա եղել, որ Հայաստանը, հայերը որոշել են, որ տենց պետք ա անեն, դե մենք հո զոռով չենք պահել որևէ մեկին։ Բայց իհարկե էլ եմ ասում, իրադրությունը օպերատիվ գնահատվում է և պլան Գ-ն ցանկացած պահի կարող է դառնալ պլան Ա։ Իսկ այս պահի պլան Ա-ն այն է, որ Լեռնային Ղարաբաղի հայերը պետք է իրենց տներում ապահով, արժանապատիվ և անվտանգ ապրեն, իսկ նրանք, ովքեր այն բնակավայրերի բնակիչներ, ովքեր տեղահանվել են, պետք է րոպե առաջ վերադառնան իրենց բնակարաններ։ Սիրելի հայրենակիցներ, ես ինչքան այսօրվա, այսպես ասած, ոնց որ թե օդում կախված հարցերից, ոնց որ թե բոլորին արձագանքեցի, համենայն դեպս նրանց, ում այս պահին անհրաժեշտ համարեցի արձագանքել, և ինչպես պայմանավորվել են, ըստ անհրաժեշտության ես կամ կառավարության կամ պետական մարմինների որևէ այլ ներկայացուցիչս կտա պատշաճ տեղեկություններ, որպեսզի ամբողջական և իրական պատկերացում ունենակ տեղի ունեցող գործընթացների մասին։ Իհարկե, ինչ որ ասվեց, պետք է նաև արձանագրել, որ իրադրությունը կարող է փոփոխություններ կրել, բայց իրադրությունների փոփոխությունների մասին նույնպես ձեզ կտեղեկացնենք։ Շնորհակալություն այսքան։